Շնորհակալ եմ։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում անհուսալի վարկեր ունեցող անձանց տնտեսական ակտիվության խթանման միջոցառման համար ֆինանսական միջոցներ հատկացնելու մասին նախագիծը։ Ներկայացվող նախագծի նպատակը ապրիլ եւ մայիս ամիսների համար ապահովելն է անհրաժեշտ ֆինանսական միջոցներ։ Նախագծով առաջարկվում է երկրորդ եռամսյակում վճարումներ կատարելու համար հատկացնել 209 միլիոն դրամ։ Հիշեցնեմ, որ միջոցառման շրջանակում աջակցություն է տրվում այն վարկառու ֆիզիկական անձանց, որոնց բոլոր վարկերը 3 եւ ավել տարի դասակարգված է անհուսալի դասով եւ միևնույն ժամանակ մայր գումարի գծով պարտավորությունը կամ պարտավորությունները չի գերազանցում 1 միլիոն դրամը։ Աջակցությունը տրվում է շահառուի աշխատավարձից հաշվարկված եկամտային հարկի գումարի 100%-ի չափով, որն ուղղվում է անհուսալի վարկային պարտավորության մարմանը։ Աջակցությունը տրամադրվում է առավելագույնը 24 ամիս ժամկետով, սկսած շահառու ճանաչվելուն հաջորդող ամսվա 1-ից, բայց ոչ ավել, քան անհուսալի վարկի ամբողջական մարումը։ Դիմումների ընդունման ժամկետը սահմանված է եղել փետրվարի 1-ը 2025 թվականի, մեկնարկել է այս գործընթացը եւ վերջնաժամկետ սահմանված է 2026 թվականի հունվարի 31-ը։ Ուզում եմ փոքրինչ վիճակագրական տվյալներ հնչեցնել։ Այս պահի դրությամբ դիմել եւ դիմումը բավարարվել է 3594 անձի համար։ Մարտ ամսին վճարվել է փետրվարին դիմած եւ հաստատված թվով 1896 անձի համար աջակցություն, որի դրամական չափը կազմում է 70 միլիոն դրամ։ Մարտին դիմել շահառու է դարձել եւս 1072 անձ, որոնց համար հետագա վճարումը կկատարվի այս ամսվա վերջում։ Արդյունքում մենք կունենանք 2968 անձ, ովքեր փետրվար-մարտ ամիսների համար արդեն ծրագրի շահառու որպես կստանան վճար։ Այսքանն էր թերևս, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։